Սիրելի բարեկամներ, մինչ բուն նյութին ասնելը, հիշեցնենք, որ Իլհամ Ալիևը արդեն մի քանի օր է, ինչ ադրբեջանական ողջ քարոզչության մեքենան խոդի է տվել և լուր է տարածում, թե ամեն օր ինչ-որ տարածք, ինչ-որ հող ու քաղաք են գրավում։ Հոկտեմբերի 9-ին է լուր տարածեցին, թե իբրև հադրուտն են վերցրել, թե իբրև ջաբրարիլը ամբողջությամբ նրանց վերահսկողության տակ է։ Եթե նրանց լսես, ապա ընդամենը 2-3 օրից նրանք Ստեփանակերտն ու Երևանն էլ վերցրած կլինեն։ Եվ այստեղ հետաքրքիր այն է, որ Ադրբեջանի զինված ուժերի գործողությունները լուսաբանում են 99%-ով ադրբեջանցի և թուրք լրագրողները, իսկ այն հազվադեպ հանդիպող օտարերկրացի լրագրողները բնականաբար վաճառված են և լուսաբանում են այն, ինչ հարմար է ադրբեջանական քարոշամեքենային։ Ինչևէ, սա փաստում է, որ հայկական կողմը իսկապես կռվել է բացառիկ հերոսաբար և բացառիկ խելքով։ Սա վկայում է, որ հայկական կողմը օթոտ և անիմաստ դատարկաբանելու փոխարեն աշխատում է և մեր դիրքերը էլ ավելի ամրապնդում, թշնամուն տալով հսկայական հարված, իսկ թե ինչ հարվածներ է տվել հակառակորդին, ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հայկական բանակը ջարդել է ադրբեջանական զինված ուժերի ամենազորեղ և էլիտար զորախումբը։ Հարգելի հարինակիցներ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյան հոկտեմբերի 9-ի տված իր ճապազրույցում շատ կարևոր և լավ տեղեկություն հայտնեց սահմանից։ Հարավային ուղությամբ կիրառվել է ադրբեջանական բանակի նույնիսկ ամենաէլիտար 4-րդ բանակային կորպուսի տանկային բրիգադը, որը լիովին զինված է T-90 տանկերով։ Այս մասին հայտնեց Արծրուն Հովհաննիսյանը, պատասխանելով ու անդրադառնելով այն հարցին, թե արդյոք մարտական գործողությունների ինտենսիվությունը նվազել է։ Գիտեք, դա շատ հարաբերական է, որովհետև դրանք ինչ-որ պահի շեշտակի բարձրանում են, իսկ հետո իջնում։ Մարտական գործողությունները չեն կարող 24 ժամ նույն ինտենսիվությունը ունենալ։ Դա կախված է եղանակից, տաքությունից, օրվա ժամերից, սառնությունից, զենքի տեսակներից, վերախմբավորումներից, ռազմական խորամանկությունից և այլ հանգամանքներից։ Նա նշեց, որ մարտական գործողությունների սկզբի օրերին Ադրբեջանի զինված ուժերի ինտենսիվությունը բարձր էր, սակայն հայկական զինված ուժերը կոտրեցին ու հետ շպրտեցին նրանց։ Ադրբեջանի մշակած լայնը ծավալ հարձակողական օպերացիայի առաջին փուլի ինտենսիվությունը շատ ավելի բարձր էր, որը մեր զինված ուժերը կասեցրին, տապալեցին, չնայած որոշակի դիրքեր կորցրին։ Հյուսիսում և հարավում օպերացիայի թափը Ադրբեջանի ողջ զինված ուժերի ներուժը վերցնելով դրան գումարած թուրքական բանակի աջակցությունը, այս հսկայական մեքենայի ինտենսիվ հարձակողական թափը, ապա հայկական զինված ուժերը ուղղակի կոտրել ու հետ են շպրտել թշնամական զորքերին։ Արծրուն Հովհաննիսյանը նշեցնե, որ հարավային ուղությամբ ադրբեջանական բանակը կիրառել է ամենաէլիտար բրիգադը, կիրառեցին 4-րդ բանակային կորպուսի տանկային բրիգադը, որը լիովին զինված է T-90 տանկերով։ Եթե դու այդքան ուժ ես կիրառում այդքան ֆիքսված ժամանակում, ապա 3-5 օրվա ընթացքում առնվազն 30-ից 40 կիլոմետր խորություն պիտի հասնես։ Չես հասնում, ուրեմն տապալել ես օպերացիան և մնացած ամեն ինչը թոս փչոցի է։ Սիրելի բարեկամներ, հավելենք, որ Արծրուն Հովհաննիսյանը այս հարցազրույցը տվել էր հոկտեմբերի 9-ին, մինչև հրադադարի հաստատվելը։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը շատ հետաքրքիր և ուշագրավ վերլուծություն է կատարել հրապարակեի միայն հարցին, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործ նախարարների հանդիպումը պետք է լիներ հոկտեմբերի 12-ին, սակայն տեղափոխվեց ու կայացավ հոկտեմբերի 9-ին։ Ինչն է պատճառը ձեր կարծիքով։ Գիտեք, ես կարծում եմ, դա կապված է միայն մեկ գործոնի հետ, որ Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանական բանակը անցավ հակահարվածների ու պատժում է թշնամուն։ Դա է պատճառը, որ Ալիևը արագացրեց բանակցությունը, քանի որ կարող է մինչև ամսի 12-ը կորուստներն ավելի լուրջ լինեին։ Նա գործում է առաջ ընկնելով իրադարձություններից, հասկացավ, որ կարող է պարտություն կրել և ուզում է ֆիքսել շփման գծի այսօրվա վիճակը։ Իսկ հնարավոր է, որ Միսկի խմբի երեկվա փակ հանդիպումը Ժնևում ինչ-որ դեր խաղացած լինի։ Գիտեք, չի ասի անկեղծ ասած, ես Ժնևի հանդիպմանը ոչ մի արժեք չեմ տալիս, բայց Մոսկվայի հանդիպումը կարևոր էր ու այն առաջ բերեցին մեկ պատճառով՝ հոկտեմբերի 12-ին բոլորովին այլ պատկեր էր լինելու արդեն։ Այլ պատկեր սահմանը կունենար, կարելի ասել, որ սահմանը հաստատված է և նրանք ուզում են ֆիքսել այսօրվա վիճակը։
Ոչ, իրենք շատ բան են ուզում։ Չեմ կարծում, որ այդպես է։ Քանի որ արտգործ նախարար Զորայր Մնացականյանը պաշտոնապես հայտարարեց, որ այս հանդիպումը ունի միակ նպատակ՝ հումանիտար։ Դա շատ կարևոր ճշտում էր մեր կողմից, որ բոլորը իմանան։ Գնում ենք զինադադարի հաստատման մի քանի օր կամ մի քանի ժամ կամ չգիտեմ որքան որ կլինի, բայց հիմքային է, որ դրա նպատակը զինվորների դիերի հավաքելն է և գերիների փոխանակելը։ Կարծում եմ, որ այս ճշտումը շատ հարցերի պատասխանն էր տալիս։ Բովանդակային հարցերին Ղարաբաղյան հարցի լուծմանը այդ հանդիպումը, կարծում եմ, չի վերաբերում։ Մի բան էլ, ինչու են Պուտինն ու Մակրոնը իրար հետևից նույնանման հայտարարություններ անում։ Մակրոնի խոսնակը կանխատեսեց, որ օրվա ընթացքում կամ գիշերը հրադադար կհաստատվի։ Գիտեք, համանախագանները ցույց են տալիս, որ իրենք ակտիվ են։ Դու գիտեք, որ Ադրբեջանը ուզում է հանել Ֆրանսիային համանախագահների կազմից։ Պաշտոնապես չեն հայտարարել դեռ իհարկե, իսկ Ֆրանսիան ուզում է ու հաստատում է, որ ինքը կա։ Կարծում եմ, որ եթե միայն Ռուսաստանը հայտարարություն աներ, մեկ համանախագահ արդեն բավարար կլիներ, բայց Ֆրանսիան ասում է՝ մենք այստեղ կանք, ադրբեջանցի հանկարծ խաղեր չտան։ Սելի բարեկամներ, հիշեցնենք, որ հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից հաստատված է հրադադար